Ատեստավոր ման գործընթացը երբ իմացանք, որ սկսվել է, այսինքն պատրաստվում էին ատեստավորում անցկացնային զինծառայողների շրջանում, առաջիններից եմ եղել, որ դիմել եմ կամավոր մասնակցելու ատեստավորմանը, սպասեցինք մինչև հասավ մեր հերթը և արդեն ժամանակներ ցույց տալու մեր պատրաստվածությունը։ Գազ, ավագ լեյտենանտ Եղիազարյան։ Ես եմ։ Շարքից դուրս գալ, երկու քայլ։ Լսում եմ։ Ժամանակը եկավ ու իր ուժերին և գիտելիքներին վստահ ավագ լեյտենանտը մասնակցեց ատեստավորմանը, քննական բոլոր առարկաներից ստանալով գերազանց գնահատական։ Ամեն ինչ սկսվեց քրեական պատրաստությունից, իհարկե լարվածություն չեմ ունեցել, չէի սպասում, որ ինքս էլ գերազանց կկրակեմ։ Քրեական պատրաստությունից դրվեց սկիզբը և արդեն գերազանց գնահատական ստանալուց հետո ինքս ավելի տրամադրվեցի, որ պետք է նմանատիպ շարունակեմ, և արդեն մնացած առարկաները ավելի մեծ ոգևորությամբ, ավելի ինքնավստահ մասնակցել եմ և մնացած առարկաներից ևս գերազանց գնահատական եմ ունեցել։ Կանգնել շարքում։ Լսում եմ։ Կարևորելով ատեստավորման գործընթացի ներդրումը զինված ուժերում, Սոնան համոզված է, սա ևս մեկ կարևոր խթան է ու մրցակցային նշաձող բանակի մարտունակության ամրապնդման գործում։ Հենց իմ արդյունքները ուրիշների համար կարող են խթան հանդիսանալ, որ ավելի ինքնավստահ մասնակցեն ատեստավորմանը և իրենք ևս իրենց դրսևորեն լավագույն կողմերով։ Բոլորովին վերջերս ավագ լեյտենանտ Եղիազարյանը մասնակցել է նաև վարչապետի հովանու ներքո ուժային կառույցների միջև առաջին անգամ անցկացված բանակային խաղերին, այստեղ ևս ցույց տալով գերազանց արդյունք։ Նման մրցումներում ես երբևէ մասնակցություն չեմ ունեցել և իմ համար մեծ պատիվ էր ներկայացնել զինված ուժերը և ինձ լավագույն կողմերով դրսևորել եմ և զինված ուժերի պատիվը բարձր պահելով գրավել եմ առաջ տեղը։ Ավելի քան 9 տարի Սոնա Եղիազարյանը ծառայում է զինված ուժերում, զբաղեցնելով տարբեր պաշտոններ, տարբեր զորամասերում, նա մշտապես իրեն դրսևորել է լավագույն կողմերով, պատասխանատվության բարձր զգացումով կատարելով առաջադրված խնդիրները։ Իմ համար մեծ պատիվ է զինվորական համազգեստ գրելը, մեծ պատիվ է հայրենիքին ծառայելը։ Սկսել եմ շարքայինից, հետագայում սպայական դասընթացների եմ մասնակցել, 5-ամսյա դասընթացների, ներկայիս Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայում և 20 թվական նշանակվել եմ ծառայության որպես դասակի հրամանատար, հրետանային դասակի հրամանատար։ Ինձ համար զինվորական ծառայությունը դա նախ մեծ պատասխանատվություն է և ցանկացած մեկի պատրաստությունը, այսինքն զինվորական պատրաստություն ունենալը շատ կարևոր է ու ինքս էլ որպես զինծառայող ցգտում եմ, որ միշտ մասնագիտական գիտելիքներս բարձրացնեմ, այսպես ասած միշտ մարտունակ լինեմ։ Այն դժվարությունները, որոնց հանդիպում է յուրաքանչյուր զինվորական, ընտրելով հայրենիքի պաշտպանի մասնագիտությունը, Սոնայի համար մշտապես եղել են հաղթահարելի, քանի որ ինչպես ինքն է փաստում, սա առաքելություն է, որը կամ ի սկզբանե պետք է ստանձնես սիրով ու անմնացորդ նվիրումով, կամ ընտրես այլ ճանապարհ։ Մեծ սիրով եմ կատարում իմ գործը, որովհետև հայրենիքի պաշտպանությունը յուրաքանչյուր քաղաքացու սրբազան պարտքն է, առավել ևս զինվորականի։ Երբ որ սիրով ես անում քո գործը, երբ որ գիտես ինչի համար ես քո գործը անում, այսպես ասած քո թիկունքում ինչ կա, և ընտանիքի համար, և հայրենիքի համար քո պարտքն ես կատարում, այդ ամենը արդեն մոռացնել է տալիս դժվարությունները, ավելի շատ նվիրվածությունն է քեզ օգնում, որ հաղթահարես այդ դժվարությունները։ Հակառակ դեպքում, եթե այդ նվիրվածությունն ու սերը մարդիկ չունենան, աղջիկները թե կոնկրետ այս դեպքում չունենան, շատ դժվար կլինի։ Հրետանավորից մինչև կադրերի բաժամունքի սպա, ծառայողական բոլոր պաշտոններում Սոնան ունի հաջողության հասնելու իր տեսլականը։ Իմ համար հաջողության հասնելու կարևոր նախապայմաններից է, որ միշտ ձգտում ունեմ ինքնակատարելագործվելու, առաջ շարժվելու, ձեռք բերածով չբավարարվելու և այդ գիտակցումով էլ ինքս ծառայում եմ զինված ուժերում և դեռ շարունակելու եմ ծառայությունը զինված ուժերում։ Հովհաննես Պարաշյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ,